մի կարճ դաթարից հետո մի քանի վարկյան, ինչու եմ կարող եք, անցնում ենք արդեն հարցը պատասխանին։ Շնորհակալություն, Հայկական երկրորդ հեռուստալի Կարթունե Թամրազյան։ Պարոն վարչապետ, Լարդի հետ 2.5 ժամ տևած տեսակապի ընթացքում ձեր բազմաթիվ հարցերին փորձագետներ անդադ պատասխանում էին, որ Լիդիանի փաստաթղթերն այնքան թերի են, որ հնարավոր չէ եզրակացնել հանքի շահագործում անվտանգ կլինի թե ոչ, եւ որ նույնիսկ որոշ ուսումնասիրություններ ջրերի հետ կապված չեն եղել, արված չեն եղել։ Դրանից հետո դուք ձեր լայվով ջերմուկցիներին խնդրեցիք, որ ապաշրջափակեն հանք տանող ճանապարհները և ասացիք, որ բնապահպանական տեսչական մարմին ուսումնասիրություն է սկսում։ Սա նշանակում է, որ Էլարդին հատկացված մոտ $400,000 վատնված է, և այս պահին դուք ինչ ճանապարհային քարտեզ եք տեսնում խնդրի լուծման, եթե ձեզ մոտ ինչ-որ արդեն հստակ ուղղություններ կան, ինչպես կարելի առաջ շարժվել։ Նախ անդրադառնամ այն խնդրին, $400,000 վատնված է, թե վատնված չէ։ Այդ $400,000 ծախսվել է համուսարի հանքի շահագործման վերաբերյալ ճշմարտությունը ի հայտ բերելու համար։ Եվ ես չեմ կարծում, թե ճշմահանուն ճշմարտության ծախսված որևէ գումար կարելի է համարել վատնված։ Եվ ես ուզում եմ արձանագրել հետևյալը, որ այդ օրվա, նախ արձանագրենք մի բան, որ սկսած առաջին օրվանից կառավարությունը ամուսարի հանքի շուրջ ստեղծված իրավիճակում 100%-անոց թափանցիկ է աշխատում, այսինքն թող մեր աշխատանքային խորհրդակցությունների արձանագրությունները եւ այլն հրապարակված են հանրության համար։ Էլարդի հետ Skype կոնֆերանսի ընթացքում նաեւ այլ հանգամանքներ պարզվեցին, պարզվեց, որ այդտեղ կա որոշակի բանավեճ, և նաև Էլարդի եզրակայությունը և ասածը այն էր, երբ որ ես իրենց հարց տվեցի, թե ձեր առաջարկած պայմաններում երաշխավորում եք անվտանգությունը և այլը, իրենք ասցին, որ բոլոր դեպքերում անվտանգության երաշխավորը Լիդիան ընկերությունն է, և իրենք ասցին, որ այ պետք է շինարարությունը սկսվի և մնացած հարցերը հնդացած մենք կարողանանք կարգավորել։ Ես ձեզ մի բան ասեմ, որը նաև գուցե ձեր հարցի կոնտեքստը ավելի կուժեղացնի։ Հիմա օրինակ հիշում եք, որ այնտեղ գնաց խոսակցություն Կավարտի ջրերի պասիվ մաքրման կայանով մաքրելու վերաբերյալ, երբ որ Էլարդի ներկայացուցիչը ասում էր, որ դրանք ընդամենը մի տարի մասով են ստուգվել, իրականում սակայն քրեական գործույթի նյութերում առկա է, որ դրանք 90 տարի մաքրման միջոցով են ստուգվել։ Եմ այդտեղ ինչու է Էլարդի ներկայացուցիչը ասել, ես քնչական կոմիտեի նախագահին հարց տվեցի, երբ որ մենք քննարկում ենք, բայց ինչու հենց տեղում չարձագանքեցիք, ինքը ասեց, որ ես ձայն խնդրեցի, բայց ինձ այդպես ստացվեց, որ ձայն չտվեցիք, եւ այլն, եւ այսպես շարունակ։ Եվ ճանապարհի մասով, մենք ունենք Հայաստանի Հանրապետության դատարանի որոշում ճանապարհները բացելու վերաբերյալ։ Վարչական դատարանը կայացրել է որոշում ճանապարհները բացելու վերաբերյալ։ Ամուսարի խնդրի հետ կապված, ես ուզում եմ տանք ձևակերպեմ իմ և կառավարության ընդհանրական դիրքորոշումը։ Մենք ինչ ենք ասում, ասում ենք, որ այս հարցում մենք պետք է մինչև վերջ գնանք ճշմարտության հետևից, և ճշմարտությունը մեզ ինքը պիտի բերի այս կամ այն որոշման։ Եվ ճշմարտությունների առումով ես շատ կարևորում եմ, որ նաև հանրությունը մանիպուլյացիաների չտրվի, այդ թվում իմ կողմից շատ հարգված, սիրված իմ ընկերների կողմից, որովհետև երբ որ որևէ քաղաքացի որևէ սարք ա վերցնում և գնում որևէ տեղ կանգնում և ասում, այ հիմա ես ռադիացիան կչափեմ և կպարզվի, որ էստեղ, չգիտեմ, ռադիացիոն այնպիսի ֆոն կա, որ հիմա Հայաստանում կոտորած ա սկսվելու, ես դա համարում եմ մանիպուլյացիա։ Եվ ես ասում եմ, ինչու եմ ասում ճանապարհները բացեք, որովհետև ես համարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում կա կառավարություն, որը եթե լինի ճանապարհները փակելու անհրաժեշտություն, փաստացի կփակի ճանապարհները, եթե լինի ճանապարհները բացելու անհրաժեշտություն կբացի ճանապարհները։
Ես չեմ ընդունում այն տեսակետը, երբ որ ասում է, որ կապ չունի ինչա, այսպես ալինելու եւ վերջ, ուրիշ տարբերակ չկա։ Եթե որևէ ակտիվիստ կարող է այդպես ասել, կառավարությունը այդպես չի կարող ասել, որովհետեւ կառավարությունը մի մարմին է, որի գործողությունները պետք է լինեն այնպիսին, որ հենված լինեն օրենքի վրա, իրավական լինեն եւ բխեն օրենքից եւ սահմանադրությունից։ Հիմա շատերը ասում են, բա որ ասում ենք ճշմարտությունը, որ ես ասում եմ ճշմարտության հետևից, ասում ենք պարզ է ճշմարտությունը, շատ պարզ ճշմարտությունը։ Ես բերում եմ թեղուտի օրինակը։ Ես երբ որ արձակուրդում եմ եւ այդ թեղուտի ամուկի շուրջ, թեղուտի բանի շուրջ, այդ ինչ էր, ամբարտակի պատնեշի շուրջ աղմուկ բարձացավ, ես առաջին օրը գնացել եմ աշխատանքի արձակուրդից հետո, իհարկե այդ ընթացքում հեռախոսով, եւ կառավարության անդամներ մտել են իմ սենյակ եւ ասել են հենց այսօր, հենց հիմա թեղուտի բանի հանքի շահգործումը պետքա դադարեցնելու որոշում կայացնես, որովհետեւ այնտեղ կա ահա այսպիսի խնդիր, քանդվում է, հենց հիմա կքանդվի այդ բանը, պատվարը, հազարավոր զոհեր կլինեն, այս կլինի, այն կլինի, այն կլինի։ Ես ինչ եմ արել այս պարագայում, դրանից առաջ էլ, երբ որ արձակուրդ համապատասխան տեսչական մարմիններին ուղարկել եմ ստուգման, որոնք եկել են եւ ասել են, որ իրենք երաշխավորում են, որ համենայն դեպս տեսանելի ապագայում այդ պատվարը չի քանդվի, անտեսանելի ապագայում պետք է անել փորձաքննություն, անտեսանելի կամ հեռահար ապագայի համար մենք օգտագործողին, սեփական, ով որ օգտագործում է, պարտավորեցրել ենք, որ միջազգային մակարդակի փորձաքննություն իրականացվի։ Եվ ելի եմ ասում, հիմա թեղուտի հանքի հետ կապված, օրինակ ես անձամբ շատ շահագրգռված եմ եղել, որ թեղուտի հանքը բացվի։ Ինչու՞։ Որտեղ հասկացել եմ, որ երբ որ այդ հանքը այս վիճակում անտեր մնացել է, ինքը իրանով արդեն էկոլոգիական պրոբլեմա է, եւ պետք է ամեն ինչ անել, որպեսզի լինի սուբյեկտ, որպեսզի կառավարությունը հնարավորություն ունենա նրա առաջ դնել կոնկրետ պահանջներ։ Եվ բացի այդ, մենք մարդկանց խոստացել ենք, որ իրենց աշխատատեղերը կվերականգնվեն։ Եվ հիմա ես գիտեմ, որ կա միջազգային ընկերության կողմից փորձաքննություն, որ պատվարի հուսալիության հետ կապված եզրակացություններ է արել։ Եվ մենք քննարկումների արդյունքում եկել ենք եզրակացության, որ ահա այդ փաստաթուղթը կարող էր ծնվել որոշակի կոնյունկտուրային դրդապատճառներով։ Եվ ելե եմ ասում, եթե մեր համոզված շատ բնապահպան գործընկերների ասածը ճիշտ լիներ, երբ որ թեղուտի տարածքում 2-3 բալանոց երկրաշարժ տեղի ունեցավ, այդ պատպարը պետքա վաղուց քանդված, փլված լիներ։ Հիմա որևէ մեկը ասելու է, ներողություն, ես սխալվել եմ փաստորեն, այնպես չէր, որ թեղուտը 2 ամիս առաջ պետքա փակվեր, հակառակ դեպքում դա էկոլոգիական աղետեր բերելու։ Ոչ մեկ չի ասելու, չէ՞, ընդհակառակը պաշտպանելու են իրենց դիրքորոշումը, ասելու են կոռումպացված է, այսա կասեն, որ բանը, ասենք օրինակ Պուճուր աղջիկս Արփին թեղուտում 50% փայ ամտել, ինչ ասես կասեն, ամենավերջին, ամենալկտի ստերը կասեն, մենակ չասեն, որ կներեք, մենք սխալվեն ենք, մենք այդքան էլ ճիշտ չենք ասել։ Եվ ամուսարի հարցում մենք գնալու ենք ճշմարտության հետևից, ճշմարտությունը մեզ որտեղ կբերի, մենք կկայացնենք այդ որոշումը, ճշմարտությունը մեզ կբերի, որ այս հանքը հնարավոր չի լիդյանի ստանձնած պարտավորությունների շրջանակում շահագործել, այդ հանքը լրիվ օրինական հիմքով մենք կփակենք։ Ընդ որում հիմա շատերն ասում են, կառավարությունը որոշել է տալ թույլտվություն։ կառավարությունը չի որոշել տալ թույլտվություն, թույլտվությունը մեզնից առաջ տվել են։ Հիմա կառավարությունը 2 հարցի պիտի պատասխանի, կա այդ թույլտվությունը չեղալ անելու հիմք, թե չկա, եթե կա, չեղալ կարվի, եթե չկա, չի արվի։ Հակառակ դեպքում Հայաստանի միջազգային տնտեսական վարկանիշը էական անկում կապրի։ Իսկ դա ի՞նչ է նշանակում։ Իսկ դա նշանակում է, որ Հայաստան, մեզ որ ասում ենք Moody's-ը, ինչ ենք այսքան կարևորում, որ Moody's-ը վարկանիշը բարձրացրել է։
որտեղ Հայաստանի բանկերը այդ թվում եւ Հայաստանի պետությունը այս նոր վարկանիշի շնորհիվ ավելի էժան վարկեր կարողա վերցնել։ Ասենք օրինակ հայկական բանկը, երբ որ գնում է եվրոպացի գործընկերներից ռեսուրսներ բերելու, որ մեզ բոլորիս քաղաքացիներին վարկ տա, հիմա այդ վարկերը այս վարկանիշի շնորհիվ ավելի էժան իմ փաստերի մեջ կար վարկերի տոկոսադրույքները իջնելու պրոցեսի նկարագրություն։ Այդ դրա շնորհիվ մեր քաղաքացիները գնալով ավելի ցածր գներով վարկեր կստանան։ Իսկ եթե վարկանիշը հանկարծ մեր սխալ գործողությունների արդյունքում անկում ապրի, ընդհակառակը Հայաստանում վարկերը գնալով ավելի կթանգանա։ Լիարժեք ճշմարտության հետևից գնալով, դուք ինչ ժամկետներ նկատի ունեք, պարոն վարչապետ։ Գիտեք, մենք հույս ունեինք, որ հիմա արդեն լիարժեք ճշմարտությունը լրիվ ամբողջական բացահայտված կլիներ, բայց նաև որոշակի ընթացակարգեր կան, որը մենք պետքա պահպանենք։ Բայց ես ուզում եմ ասել, ես առաջին օրից չեմ առաջնորդվել ամուսարի հանքը փակելու կամ չփակելու կանխավարկածով։ Ես առաջնորդ ինձ անհրաժեշտ է եղել, որպեսզի ես իմանամ ամբողջ ճշմարտությունը հանքի մասին։ Եվ եթե որևէ մեկը գտնում է, որ ճշմարտության հետևից գնալը ճիշտ ճանապարհ չի, ես այդ մոտեցումը մերժում եմ միանշանակ։ Նշանակում է այդ մարդը առաջարկում է հետևյալը, որ ով վեր կենա կառավարության վրա ճնշում գործադրի, կառավարությունը ըստ այդ ճնշման կայացնի որոշում։ Կառավարությունը ճնշումով որոշում չի կայացնելու, կառավարությունը կայացնելու է որոշում ճշմարտության և օրենքի իրականության և Հայաստանի ազգային և պետական շահերի վրա հիմնված։